Նա մեկն է, ով միշտ ասում է այն, ինչ մտածում է։ Նա նաև մեկն է, ով ինքը չի վախենում քննադատություններից։ Լուսավոր մի կերպ ար, ով չնայած իր երիտասարդ տարիքին արդեն ունի ընտանիք ու երկու անուշ որդի։ Սպասելու է աղջկա ծննդին։ Իմ հյուրն է այսօր Գոռ Հակոբյանը։ Բարի երեկո Գոռ։ Ողջույն։ Շատ ուրախ եմ քեզ տեսնել Սպիտակ անկյունում։ Մերսի, ես էլ եմ ուրախ, որ հրավիրել եք։ Դու ծնվել ես Գյումրիում, մեծացել ես այնտեղ։ Հաճախ ես վերադառնում հետ դեպի մանկություն և երբ որ վերադառնում ես, տեսնում ես փոքր Գոռին, այստեղ, այնտեղ, այնտեղ, մի տեսակ ես թերթում ես հուշերդ։ Ես միշտ լինում եմ այն թաղամասում, որտեղ որ ես ծնվել եմ, ֆիլտրում եմ իմ մեջ, թե ովքեր են մնացել իմ տարիքային ընկերներից և ովքեր են լքել այդ թաղամասը, վերջերս նույնիսկ եղա և պարզվեց, որ իրականում ոչ ոք չկա, բոլորը նոր բնակիչներով են արդեն լցված շենքերը, և այդ թաղամասը ինձ շատ հոգեհարազատ է, ես հաճախ եմ այնտեղ լինում։ Իսկ մանկությունը այն ամենավառ-վառ հուշը, որը կապված այդ քաղաքի հետ։ Վառ հուշը, իմ բոլոր հուշերն էլ այդ քաղաքի հետ են կապված, որովհետև ես ինքս ինձ համարում եմ գյումրեցի, կապ չունի, որ ես հիմա Երևանում եմ ապրում, այն ամենը ինչը, որ դուք տեսնում եք իմ արտաքինի վրա, իմ ներքինով, իմ ընկերները գիտեն, ես գյումրեցի եմ և այդ քաղաքում իմ բոլոր հուշերը իմ քաղաքի, առազատ քաղաքի հետ։ Շատ տաք քաղաք է Գյումրին, ես շատ սիրում եմ, չարչիչի երեխա ես եղել։ Շատ անտանելի։ Հա, նույնիսկ այն աստիճանի չարաճճի, որ դպրոցական տարիներին չեմ ավարտել դպրոցս, որովհետև դպրոցից հեռացրել են։ Այսինքն դու չունես ավարտական պաստառ։ Դա ուրիշ դպրոցում եմ շարունակել։ Դպրոցից հեռացրել են վարքիս համար, խոսքով այդպես, չարաճճ եմ։ Գյումրին հայտնի է շատ իր յուրահատուկ հումորով։ Անգամ իմ ազգանվան հետ հումորը հենց ծնվել է այդ քաղաքում։ Համարում ես ժառանգորդը քեզ։ Բնականաբար յուրաքանչյուր գյումրեցի կապ չունի իր մասնագիտությունը ինչ է, ով է ինքը մասնագիտությամբ, ինքը հումորիստ է։ Այսինքն այդ մարդիկ բնատուր ունեն հումոր անելու տաղան։ Խոսքի մեջ, չգիտեմ, շփվելու ընթացքում, պատահական, իրանք շատ լավ հումոր կարող են անել, հետաքրքիր, բայց մի բան ասեմ, մեր հումորը, չգիտեմ ինչու, մենակ մենք ենք հասկանում, մենք ենք ընկալում մեր հումորը, այսինքն, երբ որ գյումրեցի չի լինում, բայց գյումրեցին հումոր է անում, երբեմն ստացվում է այնպես, որ կողքի մարդիկ կանգնած լուրջ դեմքերով նայում են, թե ինչ ասեց ես մարդը, այսինքն, մեզ մենք ենք հասկանում մենակ։ Որոշեցիր ինչ-որ մի օր կյանքդ կապել բեմի հետ, ընդունվեցիր թատերական ինստիտուտ։ Ինչպես ստացվեց, որ այդ չարաճճի երեխան, ում որ հեռացրել էին վարքի համար, մի օր որոշեց, որ ինքը դերասան պիտի դառնա։ Ինձ որ դպրոցից հեռացրեցին վարքի համար, հետո մեր վերջի զանգին ես գնացի և գրեթե ամբողջ վերջի զանգը, այդպես բեմադրություններով բաներով ես էի կազմակերպել, խաղում էի բան, հետո երբ որ ավարտեցի դպրոցս, հասկացա, որ նախ հայրս ու մայրս դերասան է եղել, այսինքն գեներով էլ կար ինչ-որ չափով, հետո հասկացա, որ ես պիտի ընդունվեմ թատերական ինստիտուտ, ընդունվեցի ու ավարտեցի, Վանաձորի մասնաճյուղի իհարկե ավարտեցի, այդպես, որոշեցի դառնամ դերասան, ու դարձա։ Կյանքում այդ խաղը կա։ Չէ, այսինքն ես բեմում չասեմ, եթերում և կյանքում լրիվ այլ մարդ եմ։ Բայց կյանքում էլ քո լեզուն բավականին սուր է։ Եվ ինձ մոտ երբեմն ընթվում է, որ դա քո այդպես դու փակում ես քո ներքին աշխարը այդ միջոցով, այդ հումորի, այդ կծու ինչ-որ մի բանի։ Չէ, ասի, ուղղակի լեզուն
այդպեսին է, բայց խաղ կյանքում, որպես նույնը չեմ ես, ինչը որ եթերում, բեմում կամ կյանքում, ես լրիվ տարբեր մարդ եմ, լրիվ։ Դու սկսեցիր մի հաղորդում, որը շատերի համար ընդունելի է, շատերի համար չէ, շատերի համար չընկալվող։ Դժվար չէր վերցնել այդպիսի մի տարբերակ, որը հստակ գիտեիր ի սկզբանե, որ կարող է եւ չաշխատել։ Կարող է եւ չաշխատելը գիտեի, որ կարող է չաշխատել, բայց այդ պահին այդ էր ազատ, այսինքն դա չարած էր։ Ես չեմ սիրում նույն բանը անել եւ գտա այն մի տարբերակը, որը Հայաստանում դեռևս արված չէր։ Արեցի ու հենց դա էլ օգնեց, որ այդ հաղորդումը ճանաչում ստացավ ու նաև օգնեց այդ հաղորդման ազատ խոսքը, այսինքն այն, որ մարդիկ փողոցում մեկը մյուսին ինչ-որ մի բան է ասում ականջից, ես այդ ամեն ինչի եթերով էի ասում, դրա շնորհիվ սիրվեց այդ հաղորդումը։ Չեմ կարծում, որ իմ ֆակտորներ կամ հա սիրուն տղա է բերեք նայեք բան ասեց ինչ-որ մի բաներ չկար, բայց հենց խոսքի ազատության համար սիրվեց այդ հաղորդումը ու սիրվեց նրա համար, որ ինքը ազատ էր։ Կյանքում էլ ես այդքան ռիսկային։ Երբեմն, երբեմն։ Շատ չեմ սիրում ռիսկի դիմել, որովհետև ինչ որտեղ կներեք, ինչ որտեղ դա խանգարում է, բայց երբեմն լինում են այնպիսի հստակ քայլեր, որոնց անպայման ես դիմում ռիսկային, որ գիտեմ հաստատ դա արժե։ Նոր էսպիսի մի արտահայտություն արեցիր, այն ինչ որ մարդիկ շշնջում են միմյանց ականջին, ես ասում եմ բարձր։ Անձնական հարաբերությունների մեջ էլ, ընկերական շրջապատում, գործնական եւ այլն հաճախ լինում է, որ շատերը խոսում են դա շշուկով կամ խոսում են իրար ականջի, բայց միշտ լինում է մեկը, որ այդ ամեն ինչը բարձրաձայնում է, ասում ինչ եք ասում, դե այդ ու այդ մեկն ես քո ընկերական շրջապատի մեջ։ Ես ուղիղ խոսացող մարդ եմ, այսինքն ես եթե զգամ իմ շրջապատում ինչ որ մի բանը այսպես ականջից է ասվում մեկը մյուսին, ինչ որ կոնֆլիկտային, ինչ որ բան, ես ուղիղ խոսում եմ, ես մարդու մասին ինչ մտածում եմ, ուղիղ ասում եմ, ու դա երբեմն ինձ խանգարում է։ Իսկ արդյոք են մարդիկ, ովքեր չեն հասկանում ուղիղ խոսքը հարկավոր է, որ լինեն կողքիդ։ Դե ես չասեցի հենց այդ մարդկանց մասին, ընդհանուր շրջապատի մասին է խոսքը, ոչ թե հենց հատուկ ենք իմ ընկերների կամ իմ բարեկամների, ոչ, հենց շրջապատը, առհասարակ։ Ես ուղիղ ասում եմ այն, ինչը մտածում եմ։ Երբեք չի լինում, որ ինչ-որ հերվից, որ չնեղացնեմ, ուղիղ ասում եմ միշտ։ Դու նաև երգում ես, ու երգի տարբեր տարբերակներ կան, ընտրել ես ռեպը։ Հա։ Եվս մի արտահայտչամիջոց, որտեղ դու քեզ զգում ես, կարծում եմ, բավականին ազատ։ Էլի ուղիղ խոսքի համար։ Այսինքն բողոքա չէ ինքը ներկայացնում իրանից ռեպը ու իրա միջոցով կարողանում ես արտահայտես այն ամեն ինչ, ինչը քո ներսում կա։ Չեմ կարծում, որ ինչ-որ այլ երաժշտական ոճով կարող ես դա արտահայտել տեքստային մասում։ Դրա համար ընտրեցի դա եւ հետո ժամանակակից էր երևի դրա համար։ Բայց ես հիմա հազվադեպ եմ ինչ-որ գործեր անում ռեպի հետ կապված, որովհետեւ նախ ժամանակ չունեմ։ Եվ երկրորդն է, դա ինձ համար ավելի շատ հոբի է, որովհետև ես նախընտրում եմ ուշուշ, բայց լավ է, դիպուկ։ Դու քննադատում ես նաև քո Facebook-յան էջի ստատուսներն են բավականին անկեղծ, ուղի խոսքով նորից, հա, այսինքն մեջդ անընդհատ բողոք կա և քննադատություն։ Առաջին հարցս այն է, թե արդյոք այդ խոսքը օգնում է, արդյոք տեղ է հասնում։ Այն որ տեղ հասնում է, ես դա հաստատ գիտեմ, բայց օգնում է թե չէ, դա չգիտեմ։ Այսինքն, եթե ես ինչ-որ մի հարատավոր երևույթի մասին եմ խոսում, եւ մեսեջ եմ անում այդ երևույթին, իրանք համոզված են, որ տեսնում են դա, բայց ինչքանով է օգնում, չգիտեմ։ Եվ չեմ ուզում, որ ստացվի այնպես, որ դուք նոր ասացիք, անընդհատ բողոքում ես, դա ինձ համար աշխատանք չէ, այսինքն ես չեմ զարթնում։ Չէ, սա քո էությունն է, այսինքն։ Այո, ես չեմ զարթնում, որ բան անեմ այսօր, այդօր այսօր էլ բողոքենք, չէ, ուղղակի ես տեսնում եմ լիքը հարատավոր բաներ, որը իմ մեջ կոնկրետ ջղայնություն է առաջացնում։ Որքանով ես դու քննադատաբար մոտենում ինքդ քեզ,
Այնքանով, ինչքանով որ մոտենում եմ բոլոր հարցերին, այսինքն մի բանի մասին խոսելուց ես առաջինը ինձ եմ ֆիլտրում, արդյոք ես դա չունեմ իմ մեջ, արդյոք ես ազատված եմ դրանից, հետո նոր սկսում եմ խոսել։ Իսկ քո ընկերները քեզ հետ զգուշ են շփվում, վախենալով, որ ճշմարտությունը շատ արագ կարող է հարվածել։ Հա, կա այդպիսի բան, իմ մոտ իմ ընկերները միշտ զգուշ են, որովհետև մտածում են, որ ես դա կհրապարակեմ, կամ դա նույնիսկ ատակի առումով են դա ասում, որ մենք քո մոտ զգուշ ենք խոսում քո մոտ, քո ներկայությամբ։ Իսկ իրենց արարքների մեջ որքանով են զգուշ։ Երևի արարքների, նույն ձևի արարքների մեջ, իմ ներկայությամբ, չգիտեմ, բոլորը, ովքեր ինձ ճանաչում են, ընկերների մասին է խոսքը, միգուցե դա կատակի առումով են անում, բայց միշտ ասում են, որ մենք ավելի լավ է զգուշ։ Դու ինքնամփոփ մարդ ես։ Հա, ես ամփոփում եմ ինձ, միշտ ես ֆիլտրում եմ իմ քայլերը, ինչ արեցի, ինչի համար, երբ, ինչու, լինում է այդպիսի դեպքեր։ Բայց ինքդ քո մեջ փակված ես շրջապատից, ինչքան էլ որ շատ արտահայտվում ես, բայց միևնույն ժամանակ դու փակ մարդ ես։ Հա, փակ եմ, հա, ես չէի մտածել այդ առումով, բայց հիմա մտածեցի, հա, փակ եմ։ Լինում են այդպիսի դեպքեր, որ ես առանձնանում եմ մենակություն, կապ չունի, իմ անկյունը ունեմ ես, որտեղ առանձնանում եմ, միշտ գտնում եմ այդ անկյունը, սպիտակ անկյունը, և ինքս իմ մեջ սկսում եմ մինուսներ և պլյուսներ փնտրել, լինում է այդպիսի դեպքեր։ Չես հոգնում այդ մինուսների ու պլյուսների կռվից։ Ավելի շատ մեջդ անդադ պայքար կա։ Ես երբ որ նայում եմ քեզ, ինձ մոտ այնպիսի պարությունը, որ մի ուսիդ հրեշտակ է, մի ուսիդ սատանա, ու դու մեկ ես կողմ ես նայում, մեկ ես կողմ ես նայում, բայց որոշումը դու պիտի կայացնես, ու անընդհատ կարծես, ու կապ չունի այդ որոշումը քեզ հետ է կապված, քո անձնական կյանքի, թե առհասարակ են ամեն ինչ, որ տեղի ունենում քո կյանքում։ Չեմ հոգնում, ես ավելի շատ վախենում եմ սխալ քայլեր անելուց, դրա համար միշտ ես փորձում եմ ինձ հետ պահել այդ սխալներից, փորձում եմ այնպես անել, որ մի խոսքով սխալներ քիչ թույլ տամ, դրա համար միշտ էլ եմ ասում, փակվում եմ, սկսում եմ ֆիլտրել, ինչը ճիշտ արեցի, ինչը սխալ արեցի, ինչի համար արեցի, երբ, ինչու, մի խոսքով։ Այսօր դու դարձել ես մի սիտքոմի մասնակից, դերակատարներից մեկը, որը շատ սիրվել է հանրության կողմից և իմ կողմից նույնպես, ու այնքան դրական, այնքան լուսավոր, այնքան որակով, այնքան ոչ գրեհիկ, ինչի ինձ համար շատ կարևոր է, սա մի նշաձող է, որը դու էլ քո թիմակիցների հետ միասին դրել եք։ Որքանով ես դու մասնակից այն ամեն ինչի, ինչ որ տեղի ունենում, չէ՞ որ ի վերջո դերակատարն է փոխանցողը, կապ չունի թե քո ետևում ով ինչ է անում, ի վերջո հիշում են, թե ինչ ես արել դու։ Նախ պիտի ասեմ, որ մեր սիտքոմում ինչ կերպար, որ ես կերտում եմ, այդ կերպարի հետ բնականաբար ոչ մի կապ չունեմ, այսինքն ես այդ մարդը չեմ, դա, չգիտեմ, կադրով էլ է երևում, ինձ իմ ընկերները միշտ ասում են, միշտ չէ, ամենասկզբից ասում են, որ դու չես տեղավորվում քո կերպարի մեջ։ Ես հիմա փորձում եմ, ջանքեր եմ գործադրում, որպեսզի լավ խաղամ այդ դերը, այդ ռեժիսորի ուզածով, բայց ստացվում է երբեմն այնպես, որ ես հասկանում եմ, որ ինչ-որ գործողություն անելուց, վայ գիտես, չեղավ, որովհետև ես խաղացի ոչ թե ֆելո, ես խաղացի գոր։ Լինում է այդպիսի դեպքեր, ես ստոպ եմ տալիս, նորից շարունակում եմ։ Բայց որակի առումով։ Որակի առումով ինչ։ Որակի առումով այն, որ հիմա արդեն դրել եք բարձր նշաձող, չես վախենում, որ հանկարծ այդ նշաձողը կարող է իջնել։ Չեմ կարծում, որ այնքան կերկարացնենք, որ իջնի այդ նշաձողը, և այնքան կարող ենք որակից թուլացնել, չեմ կարծում։ Չեք կարող հակառակը համոզեք։ Ես չեմ էլ ուզում։ Ինքը երկար չի լինելու, շատ կար 3 եթերաշրջան է լինելու սիտքոմը, և ինձ թվում է, որ ինչ դինամիկայի մեջ, որ հիմա ինքը կա, ինչ ձևի, որ սցենաները գրվում է և մենք խաղում ենք, նույն ձևի մինչև վերջ կպահենք։ Ես հենց դա էի ուզում լսել, որովհետև վերջապես իսկապես այդպիսի մի հումորային հաղորդում է, որը կարող ես ուղղակի ժամանցի տեսքով նայել, լիցքաթափվել ու տեսնել երիտասարդների և ոչ միայն երիտասարդների, ովքեր փորձում են ինչ-որ մի լավ բան անել։ Եթե թույլ կտաս, գնանք
Դեպի քո անձնական կյանք։ Գնացինք։ Դու շատ երիտասարդ ես, ես պարզեցի, որ ական փոքր ես ինձանից։ Հա, 26 տարեկան եմ։ 26 տարեկան ես, բայց ամուսնացած ես, ունես երկու երեխա։ Երբ հասցրեցի։ Ուրեմն փոքր ժամանակ, փոքր որ ասում եմ, փոքր ժամանակ 16-17 տարեկանում մի հատ աղջիկ կար, որ ինձ դուր էր գալիս, ես սկսեցի այդ աղջիկը հիշել, երկար ժամանակ եւ 23 տարեկանում մենք ամուսնացանք։ Եվ 23 տարեկանում ամուսնացանք, ես ունեցանք մինչ հիմա 26 տարեկանեմ, ունեմ արդեն 2 որդի։ 16 տարեկանում ամուսնացել ես, փաստորեն 23-ում եմ ամուսնացել։ 16-ում հանդիպել եք, 23-ում ամուսնացել ես, ստացած 7 տարի։ 26 տարեկան ես, արդեն իրար հետ եք 10 տարի։ 10 տարի։ Դժվար չի, երբ որ մի հոգու հետ ես փոքր ժամանակվանից, նրա հետ մեծանում ես, միասին եք մեծանում, ու հետո գալիս եմ, որ թվում է, որ միմյանց մասին գուցե արդեն ամեն ինչ գիտեք ու բացահայտելու ոչինչ չկա։ Չէ, ես մարդկանց առումով չեմ սիրում փոփոխություններ, այսինքն այն մարդով իմ կողակիցն ես չեմ կարող, կապ չունի, ես իրա մասին ամեն ինչ գիտեմ, չգիտեմ, չի կարող այդ մարդը ինձ համար դառնալ, ոնց ասեմ, հասարակ կամ խորտ կամ ես ձգտեմ ուրիշին, անձնականում եւ շատ մոտ մարդկանց շրջապատում դա չի կարող լինել իմ հետ։ Ինչով գրավեց քեզ 16 տարեկանում։ Գեղեցիկ էր։ Վերջ։ 16-ում գեղեցիկ էր, հետո քիչ-քիչ սկսեցի ճանաչել մարդտեսակը, հասկացա, որ նաև ռելացիա է եւ այդ մարդը կարող է լինել ինձ կյանքի ընկեր։ Որքանով է նա ազդել քո հասունացման վրա։ Այսինքն որ հատկանիշներ է տեն կամ որ սովորություններ է տեն, որ ունես ու գիտես, որ նրա խորհրդով է կամ նա է քեզ այդպեսին դարձրել։ Երևի բարիությունն է, որ վերցրել եմ իրենից, և կենթանիների հանդեպ սերը։ Մենք իրար հետ ուղղակի մեծացել ենք ու ամեն բան մեկս մյուսից տվել ենք, այսինքն այն ինչը, որ ինքը ունի դրական հատկանիշներ, ես եմ տվել, նույնը հակառակը։ Ինչ ես դու տվել նրան։ Դժվար հարցեր։ Երևի ինքը պատասխաններ է հարցին արել։ Ինչ քեզ։ Ըստ ինձ։ Չգիտեմ, դժվար հարց է։ Ինչ փոխվեց քո կյանքում, որ թութ առաջնեկիդ ծնունդով։ Հա, փոխվեց, շատ բաներ փոխվեց, ես սկսեցի գնահատել ավելի շատ իմ կյանքը, որովհետև հասկացա, որ ինձանից հետո մարդիկ կան, ովքեր սպասում են ինձ, եւ օրինակ բերեմ դրա հետ կապված, ես առաջ մեքենա վարելուց ամբրագոտին չէի կապում, հենց որդիս ծնվեց, ես սկսեցի ամբրագոտի կապել, որովհետև հասկացա, որ ես հենց պետք եմ ու պատասխանատվություն կա շատ մեծ դաստիարակման հետ կապված եւ մեծացնելու ապահովելու։ Փոքր են երեխաներդ։ Մեկը 3 տարեկան, մյուսը 2 ամսեկան։ Այ որն է լինելու են ամենախորհուրդը, որը կտաս նրանց, երբ որ հասուն լինեն արդեն։ Միշտ մնալ մարդ, անկախ ամեն ինչից, ինչի կհասնեն, ինչ կունենան, ինչ չեն ունենա, միշտ մարդկային հատկանիշները չկորցնեն, որովհետեւ այսօր մենք տեսնում ենք ինչ է կատարվում, երբ սխալ դաստիարակություն է ստանում երեխաները, խոսքով միշտ մարդ մնան։ Ունես թերություններ որպես ամուսին եւ հայր։ Բոլորս էլ ունենք թերություններ, որպես հայր թերությունս նաեւ, որ ես միշտ զբաղված եմ եւ քիչ եմ ժամանակ հատկացնում իրենց, իսկ որպես ամուսին, չունեմ թերություն երեկ։ Անակնկալներ սիրում ես մատուցել Տիկնաչիտ։ Չէ, ես անակնկալներ չեմ մատուցում, անկեղծ ենք խոսում, անկեղծ եմ ասում, այսինքն այն ինչը, որ ես պիտի անակնկալի տեսքով մատուցում, ես դա միանգամից ասում եմ, ինքը ուրախանում է։ Ծաղիկներ, նվերներ։ Ծաղիկներ, նվերները ռոմանտիզմ կա այդ հարաբերությունը։ Բարբերաբար լինում են, երբ որ ես ծաղիկներով եմ տուն գալիս, բայց դա ինչ-որ հատուկ անակնկալի կամ ինչ-որ բանի համար չէ, ես ուղղակի ծաղիկով եմ տուն գալիս, միգուցե դա նրա համար անակնկալ է։ Որն է քո կնոջ երազանքը, որը դեռ չես հասցրել իրականացնել։ Երևի աղջիկ երեխան։ Իսկ որն է քո երազանքը, որը նա չի հասցրել իրականացնել։ Իրականացրել են բոլոր երազանքները։
Հիմա երբ նայում ես այս պահին կյանքիդ, այն ինչ որ կա, քեզ լիովին բավարարում է եւ կա ինչ որ մի բան, որը կուզեիր փոխել, բայց չես կարող։ Լիովին բավարարում եմ կյանքը հիմա ինձ, կյանքի հունով գնում եք։ Թուլություններ ունես? Թուլություններ։ Չէ։ Վախեր։ Խոսում ես վախերի մասին։ Ոչ։ Քո մարմնի վրա շատ դաջված կկա։ Անձամբ ես ընտրեցի միայն մեկը, որը գտա, որ պիտի իմ պաշտպանը լինի և իմ նշանը պիտի լինի։ Սրանք ինչի համար ես դու արել։ Սրանք էլ են բողոք, որոնք մարմնիդ վրա են, թե սրանք էլ են պաշտպանություն, թե ինչ-որ բաներ, որոնք նայելիս անդադ պիտի քեզ հուշեն, գուցե շրջապատիդ պետք է հուշեն, երբ որ նայեն քեզ։ Նախ ասեմ, որ իմ մարմնի վրա եղած ամեն մի սանտիմետր տատուն ունի իր նշանակությունը և ուղակի չի արված։ Եվ երկրորդն էլ ես ուղակի շատ-շատ փոքր հասակից սիրել եմ ես արվեստի տեսակը, ու երբ որ մեծացա, հասկացա, որ ունեմ հնարավորությունը դա անելու, անցա գործի։ Մինչև օրս էլ չեմ դադարում։ Շարունակելու ես և կինը ունի դաջվածքի դեպք։ Ոչ։ Իսկ կուզենաս, որ ունենա։ Միևնույն է։ Ինձ համար ես չեմ ասի, որ վայ, չէ, բեր չանենք, այսի բաներ չկա մեր ընտանիքում, բայց կարծում եմ, որ պետք չի։ Կարիքը չկա։ Կարիքը չկա։ Հարցազրույցներից մեկի ժամանակ դու ասել ես, որ բնավորության լավ գծեր չունես։ Ես այդպեսի բան եմ ասում։ Այո։ Որն է քո ամենավատ գիծը։ Երևի չհասկանալով մարդկանց նեղացնելը, միամտաբար։ Իսկ եթե որ հասկանում ես, հետո որն է հաջորդ քայլդ։ Ասում եմ, կներես։ Ասում ես։ Արդյունքները տղամարդու համար են։ Ոչ։ Երբևէ արդյունք չի կաթում աչքերիցդ։ Ուրախության, չգիտեմ, ինչ որ տխրության արդյունք եղել է երկու անգամ, երբ որ ես կորցել եմ հարազատ երկու մարդկանց, ու վերջ։ Ուրախության և այլ առիթների արդյունքներ չի եղել։ Հեշտությամբ ես վստահում մարդկանց։ Առաջ հա, հիմա չէ։ Առաջ վստահում է, հետո հասկանում է, որ այդ մարդը արժանի չէ այդ վստահելուն, հետո մի քիչ արդեն հասուն մտածելակերպով հասկացա, որ ես կարողանում եմ վերջնական մարդուն անալիզի ենթարկել, ու հիմա բոլոր ինչ է, որ վստահում եմ։ Լիդեր ես քո տեսակով։ Հա։ Ղեկը ձեռքումդ է։ Տաննել։ Տաննել։ Ու ցանկանում ես, որ քեզ միշտ հնազանդ լինեն, թե ըմբոստությունը երբեմն ցանկալի է։ Տան մասին է խոսքը։ Այո։ Ցանկանում եմ, որ միշտ հնազանդ լինեմ, բայց երբեմն ինչ-որ հարցեր լինում են, որ մենք երկուսով ենք դա որոշում ու կարգավորում այդ հարցը։ Այսինքն խորհուրդներ հարցնում ես եւ խորհուրդներ հարցնում եմ, հա, լինում են խորհուրդներ, որ հարցնում եմ, բայց վերջնական խոսքը իմն է։ Որովհետեւ քոնը պիտի լինի։ Որովհետեւ իմը պիտի լինի։ Եթե անգամ դա նրա որոշումներ։ Եթե անգամ դա նրա որոշումներ։ Ես ուզում եմ անդրադառնալ իմ վերջին 10 բլից հարցերին։ Իր որը միշտ քեզ հետ է։ Հեռախոսս։ Իրադարձություն, որը հիմնովին փոխեց կյանքդ։ Ամուսնություն։ Նկար, որը երբևէ որևէ մեկին ցույց չես տվել։ Չկա այդպիսի նկար։ Որն է քո կյանքի կարգախոսը։ Իմ կարգախոսը այն է, ինչ որ նոր ասացի, երեխաներից միշտ կսովորացնեմ, ինչեր որ հասնեմ, միշտ մարդ մնամ։ Ինչի մասին երբեք չես խոսում հանրության առջև։ Չկա այդպիսի բան։ Ամեն ինչից խոսում ես։ Եթե հարցնում են, խոսում եմ։ Քո խնդիրների մասին նույնպես։ Եթե հարցնեն, հա, կխոսեմ։ Օգնության հաճախ ես դիմում։ Հազվադեպ։ Բայց լինում են դեպքեր։ Լինում են։ Ում հետ կցանկանա իր փակված մնալ վերելակի մեջ։ Ոչ մեկի։ Վախենում ես վերելակներից։ Չեմ սիրում, լավ չեմ զգում վերելակից։ Խնդրում եմ ավարտես հետևել արտահայտությունը, կյանքն ինձ համար անիմաստ կլիներ, եթե։ Եթե չլինեին բալիկներս։ Եթե իմանայիր, որ մինչև կյանքիդ վերջը մնացել է ընդամենը 90 րոպե,
Ինչպես կօգտագործեի այդ ժամանակը։ Նախաստված չան այդպեսի բան լինի։ Իհարկե։ Երևի կգրկեի ընտանիքիս եւ կսպասեմ մինչեւ այդ 90 րոպեն ավարտվեր։ Աստուն հավատում ես։ Ուհ։ Եթե մի օր բռնեիր ոսկե ձկնիկին, որը կլիներ քո առաջին ցանկությունը։ Աշխարհի բոլոր բալիկներին առողջություն։ Ինչ է քեզ այսօր պակասում կատարյալ երջանիկ լինելու համար։ Ոչինչ։ Ինչի համար ես շնորհակալ կնոջդ։ Որնա կողքիս է։ Շնորհակալ եմ։ Ես ցանկանում եմ քեզ, որ շուրջդ բողոքելու առիթ չլինի եւ խոսքերդ լինեն միայն ուղղակի ինչ որ լավ իրադարձություններն ու իրավիճակները բնութագրելու եւ բարձրաձայնելու համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Այսպիսին էր Գոր Հակոբյանի Սպիտակ անկյունը։ Սպիտակ անկյունում։ Շնորհակալ եմ։ Կհանդիպենք։